Ամենատարբեր դրամատրություններով ու մեր հարցերին ամենատարբեր պատասխաններով մենք շարունակում ենք Ամանորյա բացահայտումներ անել։ Այս պահին ես զրուցել եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրու մասնաճյուղի փոխտնօրեն Հովհանես Մանուկյանի հետ։ Բարի գալուստ, պարոն Մանուկյան։ Բարի ձեզ։ Դուք սիրում եք նոր տարին։ Այո, իհարկե։ Ինչով է պայմանավորված։ Հրաշքի սպասում կա։ Պայմանավորված է ուրախ մտքով, հրաշքի իհարկե, բոլորի նման հրաշքներին սպասում ենք անկախ տարիքից։ Փոքր ժամանակ ու հիմա շատ բան է փոխվել, պարոն Մանուկյան։ Կարելի ասել հիմնականում փոքր ժամանակ կհավանանք ծմեռ պապին, հրաշներին ավելի շատ իրականում տարիների հետ կապված արդեն պարզ է դառնում ծմեռ պապը չկա սկզբից։ Դուք բացահայտում եք անում հենց հիմա։ Եվ նաև արդեն ավելի ռեալ կյանք ենք նայենք։ Պարոն Մանուկյան, այն ամենայնիվ, որ հետ եք նայում, այն ժամանակ ինչ կար, որ հիմա չկա, ինչ եք հիշում, ինչ զգացողություններ կան ամանորյա, որովհետև միշտ մանկության տարիները ուրիշ են։ Մանկության տարիները ուրիշ են, անընդհատ մանուկ հասակում սպասում ես կարծես այդ ամանորին, հետո տարիները, այսպես ասեմ, ավելի հիմա բարեկեցիկ է կյանքը, ոնց որ քան այդ մեր կոնկրետ մանուկ հասակում։ Հիմնականում այդ պահն է, այսօր սպասում ենք ու ամանորին, իսկ հիմա արդեն կարծես այդպես բան չկար, հիմա չլինի ոնց որ։ Այսինքն կային բաներ, որոնք մենակ ամանորին էին բնորոշ։ Ամանորիններ, բնորոշ, այդպես սննդակարգերի մեջ կարող է լինել, ընդունված էր, այդպես որ ասենք այդ բանը պարտադիր պետք է նոր տարին ամանորին պատրաստվի, իսկ հիմա արդեն… Հիմա կյանքը հեշտացել է, բայց այն ժամանակ հետաքրքիր էր, չէ՞։ Այն ժամանակ հետաքրքիր էր, հա։ Պարոն Մանուկյան, հետ նայում եք անելիքները, ինչ արեցիք, ինչ մնաց, ինչ թողեցիք։ Իհարկե, անընդհատ անկախ ամանորից միշտ նայում ենք, համեմատում ենք, ծգտում ենք ամեն անգամ, ամեն գալիք տարին ավելին անենք նախորդից, առաջ ընթաց, այսպես ասած, գրանցել։ Գոհ եք էս 2022 թվականից։ Աշխատանք այն առումով, այո։ Եվ հաջորդ տարվանից 2023-ից ինչպիսի ակնկալիքներ կան։ Ակնկալիքները շատ են, աշխատում ենք, փորձում ենք ավելի կատարելագործվել աշխատանքով, մասնագիտանալ եւ մեր գիտելիքներ ասած փորձը հաղորդենք մեր ուսանողներին։ Մի քանի բլիցհարց ունենք ձեզ, պարոն Մանուկյան, որն է ձեր սիրելի ամանորյա ֆիլմը։ Ֆիլմը։ Կարելի ասել է ռուսերեն տերմինով «Ադին Տոմը» հայտը տարբեր։ Տանամենակ։ Տանամենակ է տարբերակ։ Ահա, եւ սիրելի երաժշտություն կա ամանորյա։ Չէ, այդպես։ Բոլոր լավ երգերը, ինչպես ասում են մեր, այսինքն մեր սիրած երգերը։ Ահա։ Եվ ինչ բույր ունի ամանորը ձեզ համար։ Բույր։ Նարնջի երևի ասեմ, այնպես իմ համար նարնջի։ Ցիտրուսի։ Ընկերների, բարեկամների հետ թե խիստ ընտանեկան միջավայրում։ Ամանորը հենց այդ գիշերը խիստ ընտանեկան միջավայրը, այդպես փոքր հասակից ոնց որ ընդուված եղել, նույնիսկ տանից դուրս չենք եկել։ Այո։ Ինչ որ չենք գնացել հարազատի մոտ, նշենք խիստ հարազատներով ընտանիքի մագարտակով, ու մնացած օրերի ոնց որ բոլորս ընկերներով, բարեկամներով ամեկը իցեվ։ Ինչ կուզեիք ծմերպավից, եթե նամակ գրեիք։ Ծմերպավից ինչ կուզեի։ Առաջի հերթին իմ համար տենդանուրը։ Դուք եք գրողը։ Խաղաղություն առաջի հերթին կարևոր է, շատ որ խաղաղություն լինի, բարեկեցություն լինի, ֆինանսը, ամեն ինչ, ինչ որ կարելի։ Այո։ Մաղթանք ունեք։ Իհարկե։ Խնդրեմ։ Մաղթում եմ, որ 2023 թվականը լինի բարեկեցության տարի, խաղաղության, նոր գիտելիքների ձեռք բերման տարի, ամենակարևոր առողջություն եւ խաղաղություն լինի բոլորիս։ Շնորհակալություն եւ շնորհավոր նոր տարի։ Շնորհակալություն, շնորհավոր նոր տարի։